Ցավում եմ, որ պարոն Մանուկյանը դուրս եկավ դահլիճից, բայց ես հուսամ ինքը ինձ լսում է։ Հարգելի գործընկերներ, առաջին օրը, երբ բնականաբար նոր ուժ է հայտնվել, նոր մարդիկ են հայտնվել ազգային ժողովում, եւ բնականաբար ուշով լսում ես մարդկանց հասկանալու համար, թե ում հետ ես աշխատելու հետագա տարիներդ, եւ իմ ուշադրությունը գրավեց Մեսրոպ Մանուկյանի ելույթը, քանի որ այն ողողված էր արտահայտություններով, Մեսրոպը այսինչի տղան է եղել, Մեսրոպը սա է սովորել, Մեսրոպը սա է արել եւ այլն, եւ անկախ ինձանից մտածեցի, որ երևի ինչ որ ակնառու տենց ականավոր քաղաքական գործչի հետ գործ ունեմ եւ կարիք կա մոտիկից ծանոթանալու նրա կենսագրությանը։ Ինչ խոսք, բնականաբար բացեցի ինտերնետը, որպեսզի հասկանամ, թե ով է Մեսրոպ Մանուկյանը, եւ առաջին բանը կենսագրության մեջ, որ աչք զարնեց, դա այն է, որ իր կրթությունից հետո Մեսրոպ Մանուկյանը անցել է աշխատանքի անի ԲԲ-ում, որը պատկանում է, որի սեփականատերը իր հայրն է, եւ դրանից հետո սկսեցի հետաքրքրվել, թե ինչ է իրենց ներկայացնում անի ԲԲ-ն, եւ բազմաթիվ ուրեմն հրապարակումներ գտա, ընդհանուր մինչև հասա դատական գործի։ Պարզվում է, որ 2017 թվականի ապրիլին անի ԲԲ-ին է օտարվել Ջրաձորի ջրանցքը 23 միլիոն դրամով, եւ 2019 թվականին հայտնի դեպքերից հետո, այն է Թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո, ուրեմն պետական գույքի կառավարման կոմիտեն պարզել է, որ 10 անգամ, եթե ոչ ավելի, ցածր է գնահատված, այսինքն եղել եւ հարուցվել է քրեական գործ, այստեղ կային հրապարակումներ այն մասին, թե ինչպես Նաև կա հրապարակում 2024 թվականի, որտեղ ասում է, որ փաստական տվյալների համաձայն պարզվում է, որ օրենքով ընդհանրապես նման այսինքն ջրային նշանակության օբյեկտը չէր կարելի բանանել, օտարել, հա։ Եվ նաև պարզվում է, որ սպասեք, հենց գործից կարդամ, որպեսզի ես կոմենտում չգնամ։ Ասում եմ, որ մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, այսինքն պարոն Մանուկյանի հորը մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա հանդիսանալով անի ԲԲ ընկերության գլխավոր տնօրեն եւ նպատակ ունենալով իրենց ընտանիքին պատկանող բաց բաժնետիրական ընկերության կողմից շահագործվող Ջրաձոր ՓՀԿ-ի ջրառն ապահովող Ախուրյանի Աջափնյա ջրանցքի վրա կատարած ծախսերի միջոցով կրճատել հարկային վճարումների չափերը, ինչպես նաև նշված ՓՀԿ-ի կողմից արտադրվող էլեկտրաէներգիայի վաճառքի սակագինը բարձրացնելու արդյունքում ավելացնել եկամուտները, 2017 թվականի փետրվարին դիմել է վարչապետին, որով խնդրել է էներգետիկ ենթակառուցվածքների, բնական պաշարների բլա այս ամենը չկարդամ, ի վերջո, որպեսզի օտարվի այդ ջրանցքը իրեն։ Եվ նամակում, որը նա ներկայացրել է վարչապետին, ըստ մեղադրանքի, նա կեղծ տվյալներ է ներկայացրել, եւ այդ կեղծ տվյալների, այսպես ասած, կեղծ տվյալներ ներառող դիմումը հիմք է հանդիսացել կառավարության որոշման, որով այդ ջրանցքը օտարվել է սույն անձին։ Մեր հարգարժան պատգամավորը ֆինանսական տնօրենն է այդտեղ աշխատում, սկսած 2018-ից աշխատում է որպես փոխտնօրեն աշխատել, 2020 թվականից աշխատել է ֆինանսական գծով տնօրեն։ Պարոն Մանուկյանը խոսում էր այստեղ տնտեսագիտական գիտելիքներից, համեմատականներ էր տանում, ուզում եմ իմանամ ինչպես է նա գնահատում իր տնտեսագիտական գիտելիքները, երբ օգտագործում է եւ պարզվում է, որ տվյալ գործողությունների արդյունքում մեղադրանք առաջադրվում, ըստ որի պետությանը պատճառվել է 439 միլիոն 199,694 ՀՀ դրամ վնաս։ Իր տնտեսագիտական գիտելիքները եւ ինչպես ինքն էր ասում, փաստական եւ առարկայական այս ամենը տեղեկատվությունը ինչպես է գնահատում։ Իդեպ ասեմ, որ շատ բազմաթիվ են բաները,
այս հրապարակումները։ Պետությանը էլ ավելի այս մասով Հերթով կասեք Տիկին Վարդանյան, ոչինչ, մենք դեռ պետությանը էլ ավելի վնաս չպատճառելու համար այսքանն եմ տպել, ափսոսացի թողտը ճիշտ ասած։ Եվ մի բարի խորհուրդ ուղղակի պարոն Մանուկյանին, երբ այստեղ մեր գործընկերների կանանց հայտարարագրերը զննելուց, քուջուջ անելուց առաջ արժի մի հատ շրջվել եւ սեփական նստատեղին նայել։ Ես ինքս այս գործի իդեպ շատ հետաքրքիր է եւ նրա ընթացքը, որովհետեւ դեռ մեղադրանք, այսինքն վճիռ չկա դատական, ես հետևելու եմ այս ընթացքին, ինչա լինելու, եւ եթե վաղը որպես օրինակ ֆինանսական տնօրեն մեղադրանք առաջադրվի պարոն Մանուկյանին, վստահ եմ այստեղ մենք ունենալու ենք եւս մեկ քաղբանտարկյալ ժողովուրդ։ Ուզում եմ նաեւ խոսել պարոն Ֆարմանյան, դուք այստեղ գործընկերոջս դիմելիս ասացիք, որ խոսքի արժեքը շատ կարևորում եք, հա, դրանով մարդկային որակն եք հասկանում մարդու։ Եվ ձեր տեքստում, հետագա ձեր տեքստում ասացիք, որ մենք չունենք ռեսուրս փչացնելու հարաբերությունը, ճիշտ եմ, ցիտում, որևէ գործընկերոջ հետ, որովհետև մեր տնտեսական ռեսուրսը այդքան չէ։ Իսկ մենք ունենք ռեսուրս, պարոն Ֆարմանյան, շրջափակված մնալու։ Ունենք մենք ռեսուրս նման, մեր պետությունը օրինակ տնտեսական ռեսուրս ունի, չափաշրջափակել ճանապարհները, չգործարկել թրիփը, կամ բանան տորպեդահարել թրիփը, կամ շարունակելով խոսքը, նաև մի մեղադրանք հնչեց, այդ խոսքի մասով եմ արդեն անդրադառնում, ասացիք, որ մեր իշխանության հակառուսական թեզերը եւ վարած քաղաքականությունը հանգեցրել են նրան, որ փչացել է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները։ Խնդրում եմ հենվելով ձեր ասացի վրա, էլի, հարգելով ձեր խոսքը, խնդրում եմ անպայման բերել այն դեպքը, որտեղ մենք փչացրել ենք մեր նախաձեռնությամբ հարաբերություն ենք փչացրել Ռուսաստանի Դաշնության հետ։ Նաև խնդրում եմ այն համատեքստում այս հարցին պատասխանել, թե օրինակ, երբ Լեռնային Ղարաբաղում խաղաղապահները կանգնած էին, ինչի արդյունքում թույլատրվեց կատարել օրինակ մարդկանց տեղահանում, այս մասով էլ։ Հա, եւ մի բան էլ, այստեղ մի ու հեյական պատգամավոր հայրենասիրություններ այստեղից սովորեցնում մեզ։ Ես ճիշտ ասած լսեցի այդ կնոջ հայրենասիրության ամբողջ բանը կոմպլեքսին չա պատկերացնում հայրենասիրություն եւ վերջում ասեց որ հայրենիքը մեր համար հողն է գուցե ձեր համար հողն է հայրենիքը ինձ համար դա իմ ժողովուրդն է ով ապրում է ամեն հատիկը մարդկանց ով ապրում է այս երկրում եւ այդ մարդկանց այս երկրում այդ ձեր ասած հողի վրա ապրելու հնարավորությունը ստեղծում է պետությունը Եթե չլինի պետությունը, այդ մարդիկ չեն կարողանա այդ համակարգի շուրջ, այդ հողի վրա ապրել եւ գործել եւ պաշտպանել իրենց ինքնությունը, ինչպես դուք եք սիրում շատ հաճախ դրան անդրադարձ անել։ Եվ խնդրում եմ, այստեղ է մեր հակասությունը, որ այո, մեզ համար պետությունն է կարևոր եւ պետականությունը։ Եվ նաև անդրադառնամ ձեր մյուս գործընկերոջ ճիշտ ասած խոսքերին, որի մասին խոսեց երեք Տիկին Մարիա Կարապետյանը, որից ճիշտ ասած բավականին հուզվել եմ, որովհետև երբ պարոն Գառնիկ Դավթյանը, եթե չեմ սխալվում, սկսեց արդարանալ այն տեքստի համար, որը նա գրել էր, թե արտաբերել էր տարիներ առաջ, ես մտածեցի, որ դա շատ վատ է, որովհետև մենք Ինչքան է հասարակությունը ճնշել, երբ մարդը իր բնական ցանկությունը ապրել խաղաղության մեջ, երիտասարդ հոգին ինչի պիտի չուզենա ապրել խաղաղության մեջ։ Ինքը ստիպված է այսօր կանգնել եւ արդարանալ։ Չի կարելի։ Մենք պետք է վերանայենք մեր ընդհանրապես մոտեցումը այս ամեն ինչին։ Պարոն Կարապետյան, այն թևում նստած ուժը արդեն կարելի ասել իր վերջին շունչն է փչում։ Դուք եթե որպես ուժ, իդեպ մի բան էլ, պարոն Մանուկյանի գործով անցնող Աշոտ Մարկոսյանը ձեր կուսակցության անդամ է, էլ ասեմ, էլի։ Այդ նույն քրեական գործը։ Ուրիշ եմ, լավ, ներողություն եմ խնդրում։ Շատ լավ, ես հեսա ավարտում եմ, պարոն Կոնջորյան։
Չէ, մեր կողմից կապ չունի, նա։ Եվ ավարտելով խոսքս ուզում եմ ասել, Հայաստանը իսկապես անցել է բազմաթիվ խնդիրների միջով։ 2023 թվականից պարոն Կարապետյան, եթե դուք չեք ուզում բռնել այն ուղին, որը բռնել է այն մյուս թևը, եւ դուք ոչ թե մերելածին քաղաքական ուժ եք ուզում լինել, այլ իսկապես կենթանի եւ ապրող, 2023-ից անցել է 3 տարի, Հայաստանում ահռելի փոփոխություններ են եղել, որոնք ակնհայտ են մարդկանց։ Մարդիկ գալիս են Հայաստան, հիացած են եւ բարքերով եւ ազատությամբ։ Ինքներդ եք տեսնում, թե ինչպես են այլ ավարտում են պարոն Կոնջյան, այլ պետություններից մարդիկ պատերազմական իրավիճակներից գալիս եւ Հայաստանում ապրում։ Եկեք գնահատենք ինչ ունենք, եթե դուք կառուցելու բան ունեք, եթե իսկապես երկխոսության մենք կամուրջ կգտնենք այդ կառուցելու շուրջ, եւ մենք չենք ստեղծի մի իրավիճակ, որտեղ պարոն Դավթյանը կվախենա ասել, որ ինքը խաղաղություն է ուզում, այդտեղ այդ էլ կլինի այդ համագործակցության կետը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։